Մարիներանավթային լցանավի գրավումը ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի ազդանշաններ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին։ Նման կարծիք է հայտնել բրիտանական Թելեգրաֆ պարբերականը, վկայակոչելով ամերիկացի պաշտոնյաներին։ Պարբերականի զրուցակիցների կարծիքով ռուսական դրոշի ներքո ընթացող լցանավի գրավումը ազդանշան է դարձել Պուտինի համար, որպեսզի վերջինս արագացնի ռուս-ուկրաինական հակամարտության կարգավորման գործընթացը։ Թրամփն օգտագործում է մտրակի և քաղցրաբլիթի մեթոդը, և ես կարծում եմ, որ նրա քաղցրաբլիթները վերջացել են, նշել է ամերիկացի առաջնորդի մերձավոր շրջապատի աղբյուրը։ ԱՄՆ-ն չպետք է օգտագործի Ռուսաստանին կամ Չինաստանին Արկտիկայում սեփական շահերն արդարացնելու համար։ Նման նախազգուշացմամբ հանդես է եկել Չինաստանի ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մաո Նինը։ Նրա խոսքով Չինաստանի իշխանությունները համաձայն չեն, որ ԱՄՆ-ն Չինաստանին կամ Ռուսաստանին որպես պատրվակ է օգտագործում սեփական շահերն առաջ տանելու համար, որով բացատրվում են Գրենլանդիայի նկատմամբ ԱՄՆ-ի հավակնությունները։ Վերջինս ընդգծել է, որ Արկտիկան շոշափում է միջազգային հանրության ընդհանուր շահերը։ Արկտիկայում Չինաստանի գործունեությունը նպաստում է տարածաշրջանում խաղաղության կայունության և կայուն զարգացման ամրապնդմանը, ինչպես նաև համապատասխանում է միջազգային իրավունքին, նշել է ԱԳՆ ներկայացուցիչը։ ԱՄՆ Կենտուկի նահանգի հանրապետական սենատոր Ռենդ Փոլը Սպիտակ տանը նախազգուշացրել է Իրանի դեմ ռազմական գործողություններից։ Նրա խոսքերը փոխանցում է Reuters-ը։ Ես վստահ չեմ, որ Իրանի ռմբակոծությունը կհանգեցնի ցանկալի արդյունքի, հայտարարել է կոնգրեսականը։ Նրա հետ համաձայնել է նաև Վիրջինիայի նահանգից դեմոկրատ սենատոր և Սենատի հետախուզության կոմիտեի ղեկավարի տեղակալ Մարկ Ուորները։ Իրանի վրա ռազմական հարձակումը նրա կարծիքով ռեժիմը խարխլելու փոխարեն կարող է ժողովրդին համախմբել արտաքին թշնամու դեմ։ Ուկրաինայի նախկին արտգործնախարար Դմիտրի Կուլեբան կարծում է, որ ուկրաինացիները պատրաստ են Դոնբասի հարցում տարածքային զիջումների հանրաքվեի անցկացման դեպքում։ Նա հայտարարել է, որ եթե մարդկանց ասեն, ահա թե ինչ պետք է տանք, որպեսզի ամեն ինչ ավարտվի և ահա թե ինչ կստանանք դրա դիմաց, իսկ դա ուժեղ բանակն է միլիարդներ վերականգնվելու և Եվրամիությանը անդամակցելու համար, ապա սա պայման է, որը հասարակությունը պատրաստ կլինի ընդունել։ Կուլեբան ուրախ է, որ նախարարի պաշտոնը լքել է 2024 թվականի աշնանը, քանի որ այժմ հնարավորություն ունի շրջել Ուկրաինայում և խոսել մարդկանց հետ։ ԱՄՆ-ն դիտարկում է Իրանի վրա կիբերհարձակման հնարավորությունը, այս մասին հայտնում է Թելեգրաֆը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի վարչակազմը պատրաստվում է Իրանի դեմ հնարավոր կիբերհարձակումների, ասվում է նյութում։ Պարբերականի տվյալներով միջոցառումն ուղղված է նրան, որպեսզի պատժեն Իրանին ցուցարարների մահվան դեպքերի համար։ Նշվում է, որ Վաշինգտոնը կարող էր գործի դնել գաղտնիք կիբերզենքը, որի թիրախը կդառնային ռազմական և քաղաքացիական օբյեկտները։ Ընդ որում ամերիկյան առաջնորդին ներկայացվել են ռազմական միջոցների կիրառմամբ հարձակման տարբերակները, սակայն ԱՄՆ պաշտոնյաները զգուշացրել են նրան, որ դրա համար դեռ վաղ է։